Ա, բարի օր, սիրելիներս, բարի օր, հայեր։ Մենք այսօր որոշել ենք մի այլ ֆորմատով ներկայացնել մեր տեսականին եւ ներկայացնել այն տեսականին, կոնկրետ ինչ որ փոխարինել, պետք է փոխարինենք թուրքականը, հա։ Կոնկրետ մեր երկրի իրավիճակից ելնելով մենք ստեղծեցինք թուրքա, հա ոչ թուրքականին հակաթուրքական հա, հա, շարժում ամ որը պիսի մեծացնենք մեր տտեսությունը ու չմեծացնենք թուրքականը հավատացեք իրենց ոթ դրանից բավականին մեծ խոճափ է առաջացել որովհետև միլիարդների շրջանառություն ենք մենք ապահովել այդ երկրի համար ինչու ես էլ չեմ հասկանում միշտ լրելը այս էդ այ, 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 արդյունքին է վերել հիմա մենք փորձում ենք բարձրացնել ու նաև ցույց տալ ալտերնատիվ փոխարինող ապրանքներ այսօր ես պետք է խնդրեմ աստղիկը ներկայացնի փոխարինող ապրանքները տնտեսական միջոցներից, որոնք որ ամենաանրաժեշտն են, որոնք որ կապ չունի մենք հատի գումար ունենք թե չունենք, մենք օգտագործում ենք, հա։ Կոնկրետ այդտիսի ամենաանրաժեշտ ապրանքները, որըսի մาร์տիկ չասեն, պատերազմը Ինչ Ֆաբերլիկի ժամանակնա։ Ֆաբերլիկը միայն հավելյալ, նու կոսմետիկա չի առաջարկում, հա։ Ֆաբերլիկը միայն չի առաջարկում լրացուցիչ, չգիտեմ, կահույք կամ տեխնիկա, խոհանոցային, հա, sense բաներն ունենք, ճիշտ է։ Տեխնիկա ունենք, սպասքել ունենք, երկրորդական, ասենք, օդիալներ, զբարձեր, առողջություն բաժին, սպորտային պարագաներ, բայց հակուստ, verչապես Բաց է դա, ամեն ինչը մենք չենք ասում։ Մենք ասում ենք, ընդամենը օգտվելով ֆիրմայից դուք կարող եք օգտ տալ թե ձեր հարազատ մարդկանց, ովքեր որ գրանցված են, եթե դուք չեք ունում բիզնես, սկսեք։ Եվ թե դες, եթե դուք ուզում եք նվերներ ու զեղչեր ստանալ, եւ երրորդ տարբերակը, եթե դուք ուզում եք տանից ինչ-որ մի բանին տեր դառնալ, ուրեմն ձեր ժամանակը գիրառեք ընդամենը Ա, սկսելով ձեր սեփական գործը առանց վաճարքների մենք ընդհանմեն ուղղորդում ենք մարդկանց սովորեցնում ենք ո՞նց օգտվեն ո՞նց վճարեն ո՞նց ստանան այդ ապրանքը մենք ոչինչ չենք առնում ու չենք վաճառում շատերը դա խառնում են վաճարքի հետ իհարկե կարելի է նաև վաճարել որཔիսի արագ եկամուտներ ստանանք Ա, բայց պետք չի խառնել դրանք, հա, պետքա համ նա անել, համ ցանցը ստեղծել իմ կարծիքով, որովհետեւ վաճարքը դու այսօր կվաճարես 100 հազարի ապրանք, կստանաս 26000 եկամուտ, բայց եթե դու 3 տարի, 4 տարի, 5 տարի վաճարեցիր, ու մի օր Աստված չանի, հա, չգիտեմ, չստացվեց քո տանից դուրս գալը, տարիքդ լրացավ, հոգնեցիր, առողջական խնդիրներ ունեցար։ Դու դ, էլ պիտանի ես այդ գործին, դու էլ ոչինչ ես այդ գործում, հա, վաճառքը չկա, ուրեմն եկամուտ չկա։ Բայց եթե մենք բիզնես ենք անում, այսինքն ցանց ենք ստեղծում օկտվողների, գնորդների ու բիզնես պարտներների, Դա նշանակում է, որ այնտեղ լինում են ցանցում արդեն ըստի մարտիկ, ովքեր որ իրենք եւս ուզում են գումար աշխատել, եւ եվ իրենք եւս սկսում են մարտիկ հราวիրել ցանցը մեծացնել։ Հետևաբար ցանցը ինչքան մեծանում է, մեր եկամուտը եւս մեծանում է։ Ինքը հերանկարային գործ է։ Այստեղ 2-3 տարի ներդնելով, ասենք ժամանակ ներդնելով, ոչ թե գումար։ Ժամանակ ներդնելով մենք կարող ենք Արդեն ստաբիլ կոնկրետ 100-200 հազար դրամի եկամուտի դուրս գալ ու դա անընդհատ աջացնել։ Ի տարբերություն վարձու աշխատանքի, որը մենք կարող ենք մաքսիմումն ու հայաստանի պայմաններով, հա թեկուս 1000 դոլարի հասնել, ինչպես ես ժամանակին ստացել եմ, բայց դա կլինի դե, ձեր ամենամաքսիմումը։ Դրանից ավելի հնարավոր չի, որտեղ օրը ունի 24 ժամ եւ մենք պետք է հասցնենք նաեւ քնել։ Ես այն ժամանակ հասցնում էի միայն աշխատել ու գնալ քնել։ Նույնիսկ ժամանակ չունեի այդ գումարը ծախսելու։ Հասկանում եք։ Տարբերությունը զուտ դա է։ Եվ հիմա մենք այս շարժումը սկսել ենք նրա համար, որ մարթիկ, այն մարթիկ, ովքեր որ չեն падկերացնում Ֆաբերլիկում, մենք ինչ ենք անում, կամ չեն падկերացնում, որ մի օրինակի համար մի ատամի մածուկ գնելով թուրքական իրենք մեծ շրջանառություն են ապահովում հենց խանութի տիրոջը, ով այսօր կանգնում, ասում է՝ ես բերելու եմ էլի թուրքականը։ Ես ունեմ ցանոթներ, ովքեր որ այդպես այդպես ագլի ձևով կոպիտ ասած կանգնում, ասում են, ես ^{*}երելու եմ թուրքականը, ես լեզակներ կգտնեմ ու ես կբերեմ։ Դե հիմա մենք էլ եթե ոդքի կանգնենք ու չօկտվենք, այդ մարտիկը ել չեն վերի։ Պահանջարկը եթե պակասեց, ել առաջարկել չի լինի։ Էկեք մենք հակառակ կողմից պայքարենք, որpիսի այդ մարտիկ այդպես չմտածեն։ Պայքարենք նաև մեր անգիտակից ճշնամուտեմ, հա, մերոնք էլ իրենց ճշնամին են, ուղղակի անգիտակից։ Էս պետք կներեք, երեխե ջան, այսքանը, աստղ ջան, ես հիմա պիտի խնդրեմ քեզ ներկայացնես ամենաանրաժեշտը, ինչը որ մենք առաջ գնել ենք турկականը։ Լավ շատ լավ ռուսանջան։ Ու ide-ը բասեմ, ավելացնեմ, որ կներես աստղը։ Ավելացնեմ, որ ամենաանրաժեշտը շատ հագիստ կարող է հասնել մեր նորեկի առաջին փաթեթի ստահմանաչափին, որի շրջանակներում մենք կարող ենք 18000 դրամանոց ներկապնակը, ծեները ստանանք նվեր ը պրոֆեսիոնալ ներկապնակը այսինքն դուք ընդհանրապես 15300 դրամի պատվեր եք անում ստանում եք 20% զեղչ, որի դիմաց վճարում եք մոտ 13000 եւ հաջորդ 9600 դրամի պատվերի հետ միասին ստանում եք 18000 դրամանոց ներկապնակը Ա ինչքան շահավետ է դա, որ մի խանութ է ձեզ 180 դրամի թեկուզ նվեր կտա, եթե դուք 20000 ծախսեք այդ խանութում։ Այստեղ դուք 20000 ծախսում եք, ստանում եք 43000 դրամի ապրանք։ Ներկապնակը հետը հաշված, իհարկե։ Ինչքան ձեռնտու է։ ինչ նտույա, Դե գնացինք, աստղ ջան, սկսի։ Շատ լավ, շնորհակալ եմ Ռուզան ջան։ Ինչպես Ռուզանը ասաց, ես նկարելու եմ, ներկայացնելու եմ այն ապրանքները, որոնք առաջին անհրաժեշտության համար են, ինչպես ինց համար, այնպես էլ հյուրանոցների համար։ Դա կլինի տան մաքրող միջոցներ, թե հիգենայի ապրանքներ, առանց որի, կարծում եմ, անհնար է։ Հիմա օրինակ առաջինը ուզում եմ ներկայացնել Ամանի հեղուկը, մեր ֆիրմայի Dom Faberlic Baghnit։ Ես շատ եմ սիրում մեր ամանի հագուկները, նախ ասեմ ինչու, որովհետեւ դրանք նախ եւ առաջ, տեսեք 0 + n, ինչը նշանակում է, որ տվյալ հագուկով կարող են ամանի հագուկով կարող են լվանալ ոչ եւ երեխաների սպասքը, քանի որ այն իր մեջ թունաքիմիկատներ չի պարունակում, եւ նաեւ ներողություն ասեմ, որ միայն խնձորի բույտով հագուկներ չունենք մենք, այլ շատ բույերով հագուկներ կան մեր ֆիրմայում։ ը նաև ասեմ, որ իրենք եւս խիտ են, ինչպես լվացքի փոշիները, սրանք եւս խիտ են եւ մի փոքր ջրով bathing-ից հետո երկար ժամանակ կարող ենք ունկա օգտագործել։ Կոնկրետ ես խնձորի բույտով այս ամանի հագուկը շատ շատ եմ հավանում, մնացալները դարձյալ փորձել եմ ինչպես ասացի այն իր մեջ թունաքիմիքատներ չի պարունակում ասեմ արտիկուլը 11194 սա ամանի հեղուկը հաջորդը խոհանոցի մաքրելու հետ կապված խոհանոցը մաքրելու հետ կապված դարձյալ դոմ faberlic բաժնից այս բոլորին հայտնի գազօջախ մաքրելու հեղուկն եմ ուրեմն ասեմ բոլորներ գիտեն որ սա արտսնավետ օրեն մակրում 1 հազօջախները հատկապես կարող եմ ակրել նաև այն հատվածները որոնք երկար ժամանակ ածոխով են պատված եղել այսինքն արդինաբետորեն մակրում եմ իր մեջ թունաքիմիկատներ չի պարունակում բայց խորը հետերվում այն օկտագորտել ձեռնոցներով ասեմ նաև սա արтикуլը 11119 հաջորդը էլի տան մաքրելու միջոցներից սանհանգույցը մաքրելու համար, սալիկները մաքրելու համար այս <strong>պրոդուկտն է</strong>, դարձյալ Dom Faberlic-ի բաժնից։ Ասեմ, <strong>սա օկտագործելու ձևը</strong>, որովհետև շատ-շատերը շատ սխալ օկտագործելու դեպքում ես հանդիպել եմ, որ դա ասում են արդյունավետ չի։ Օկտագործելու ձևը հետևյալն է՝ տվյալ հատվածում, որտեղ որ պետք է մաքրենք, նո, սալիկները Մենք սալիկների վրա այս հեղուկը սադարցալ խիտ է, թողնում ենք 5-ից 10 րոպե, որից հետո սկսում ենք մաքրել։ Ասենք որ մաքրելésները չի վնասում ընդհանրապես ու հեշտացնում է նաև հաջորդ մաքրումը, շատ լավ միջոց է մեր տան մաքրության համար անբաժանելի ապրանքներից մեկը, նաև սա է, ասեմ արտիկուլը 11220։ Հաջորդը այս ուլտրա կոնդիցիոներն է 2-ը 1-ում բանաձևով ես շատ շատ եմ հավանել հատկապես սրաբույրը նախ ասեմ որ սա լվացքի հետ օգտագործելու հետ միաժամանակ շատ թարմ է пахում հագուստը շատ անուշ բույր է գալիս հագուստից ու նաև հեշտացնում է հագուստը հարթ ուկելու այդ process-ը այս եւս 0+ է սրանով հիմնականում սպիտակեղեններն են լվանում, բայց երեխաների հագուստների հետ էլ կարող ենք նայev խառնել։ Արտիկուլը 11850։ Հաջորդը, ես եմ ուզում ներկայացնել այս universal լվացքի փոշին, որը ի դեպ ասեմ, մեր լվացքի փոշիները գերմանական արտադրության են ու ամենակարևորը իրենց մեջ թունաքիմիկատներ չեն պարունակում, ֆոսֆատներ հատկապես չեն պարունակում ու շատ հեշտությամբ հագիստ մենք օգտագործում ենք սա, վստահ լինելով, որ հագուստի վրա այն հայտնվելով հետագայում մեր մաշկի համար խնդիրներ չի առաջացնի։ Սա ես Օոլերը օկտագործում եք այս փոքրիկ գթալիկով, ասեմ, որ այն շատ խիտ է ու համապատասխանում եմ 3 կիլոգրամին։ Այսքան կոնcentրատացված բանաձև ունի իր մեջ գթալիկի փոքրիկ հատվածով շատ քիչ քանակությամբ օգտագործելու դեպքում արդյունքը ակնհայտ է լինում հիմա հաջորդը ուզում եմ նկայացնել հիգենայի պարագաներից կոնկրետ դարձյալ իմ համար ամբաժանելի մասը բոտոնիկայի շարքի այս շամպունը 2/1-ում եւ բալդիամը եւ շամպունը ասեմ որ իմ մազերը շատ շատ դժվար են հարդարվում լողանալուց հետո դժվարանում է վենել սա իմ փրկությունն է որովհետեւ այն հեշտացնում է մազերի հարդարումը վենելը հա եթե խճճված են մազերը շատ հեշտությամբ լուսումը քնթիրը այդ բոտանիկայի շարքը ես շատ շա շատ եմ հավանում ու ամեն պատվերի մի այդ միաժամանակ Պարտադիր պատվիրում եմ շամպունը ասեմ արтикуլը 7770։ Սա 2-ը 1-ում։ Իսկ այս մյուսը պարզապես շամպուն առանց բալզամի։ Սա էլ է լան, շատ լավը, այլի նույն արchnաբետությունը, ինչ, ինչ որ ինչ որ այս 2-ը 1-ում ներկայացրեցի և ուզում եմ ներկայացնել էլի հիգենայի բարագաներից էլի իմ շատ սիրելի այս երյակը հավաքածուն սա մարմնի гелն է հիմա առանձին ներկայացնեմ մարմնի գելն է լավանդայի բույրով շատ շատ եմ սա եւս հավանում մարմնի գելը լողանալու ընթացքում օգտագործում ենք կա նաեւ նույն լավանդայի մարմնի միստը Էլի շատ շատ լավն է եւ կան նույն լավանդայի ձերքի օճառը։ Էլի շատ շատ հավանում եմ ու ամեն անգամ պատրաստում եմ։ Ես շատ ուրախ եմ, որ օգտվում եմ ռուսական այս արտադրությունից, որովհետեւ ամենակարևորը, ça ոչ թուրքական է։ Ռուս Աստղը ասել է, el չունես անհրաժեշտ բաներ։ Օրինակ, առաջին օկտագորձման ատամի մածուկը կարա լինի։ Շամպուն ասեցի։ Հա, շամպուն ասել եմ։ Բայց ես ուզում եմ այս տոնիկի մածունակները տան, որը լի առաջին օկտագորձման։ Հիմա зерկիստա քչունեմ, բայց տան ունեմ, տվյալ պահին ձերքի տակ ունեմ, բայց ունեմ տանը։ Ես նաև ուզում եմ մի փոքր անդադարնալ օքսիոլոգիի շարքը այս տոնենգսուկի, տոնենգսուքին, իմ սիրելինե, ասեմ այն ուրեմն ամենակարևորը գաջի նման դեմքին չի տպվում այս պրոդուկտը, որովհետև շատ դեպքերում ես շատ այլ ֆիրմաների ֆիլմաներից օգտվել եմ տունային խոսքերից ու իրենք որ օգտագործելուց հետո կարծես մի ամբողջ ծանրություն լիներ դեմքի իսկ հա երբ ես իրարում եմ օգտագործում եմ դրանից հետո իմ մաշկը կարծես շնչում է կարծես մաշկից ոչ մի բան չլինի ես դա շատ կարևորում եմ այն նաև ամրանը շատ արդյունավետ է օգտագործել որովհետև այն արևի ճառագայթներից պաշտպանելու պաշտպանելու հատկություն նաև ունի Այսքանը, բայց արտիկուլը չեմ գտնում, որ ասեմ, դուք հիմա ես ջան։ Մտանուր արմամ բասեմ, որ մեր ֆիրմայում հիմնականում տոնային քսուկները բավականին շնչող են, ոչ թե հիմնականում, այլ բոլոր տեսակները շատ շնչող են, հենց դրա համար էլ իրանք Large 0242 արտիկուլը Նելին ունի երևի գրեց։ Առավելությունը հենց դա է, որ թույլ տա մեր մաշկը թթվացին շնչի, որովհետև եթե մենք ամեն օր օգտագործենք դրանք ամենորիա են, հասկանում եք, եթե մենք ամեն օր օգտագործենք ամ, չշնչող մտանալնի կրեմներ, անուններ չտամ, չեմ սիրում ուրիշ ֆիրմաները գցելու հաշվին մերը բարձրացնել, դրանք կարելի է հարսանիքին օգտագործել, ասենք մեկ անգամիա, չգիտեմ, ծնունդի, կնունքի, հա, տոնային օրերին։ Բայց ոչ ամեն օր չի կարելի ծերանոմ ամաշկը, երբոր մաշկը չի շնչում։ Հիմա մենք ունենք ամենա ծածկողականությունը բարձր, շատ բարձր տանալնի գրեմ։ Իհարկե, Eli-ն ո՞վ ասաց գաջի տարբերակ չի առաջացնում, բայց շատ լավ ծածկում է։ Դա կանաչ տեսակն է։ Faber Faberlic, հա, ոնց որ եթե չեմ սխալվում, ես դեռ չեմ պատվիրել, որ ծույցտամ։ Կանաչ հենց այս նորույթներն են կամไอսյուլի շարքի տանալնին, որը հարմարվում է յուրաքանչյուր մաշկի գույնի հետ։ Էլի շատ լավն է, շատ լա ծածկողական է, այ դա ունեմ, ուրա, ու տարակ մոտից է տանալնին։ Հեսա որ երեք են բերի կգրեմ։ Շատ լավն է։ Ահա, ստեղա։ Հա, ստեղա, մի վարկյան, հեսա ասեմ արտիկուլը իմի 0855, հեսա баցեմ կամերանը։ Ցույց տամ բոլորը։ Ես էլ ունեմ նրանից։ Եվ ասեմ շալանի լավն է։ Շատ եմ հավանում։ Ես էլ շատ-շատ եմ հավանում։ Գիտես ինչի՞, առողջ փայլա տալիս դեմքին։ Թվումա թե իրոք ոչինչ քսած չի։ Սա այ այլ էս չափա կանաչ, բայց նա туփով է, այդ մյուս շարքի տեսակը։ Եթե դժվար չի երեխան։ Եթե ով ունի արտիկուլը ասեք կամ հեսա մենք կմտնենք նաև edge-ում ար բանով կասենք կարող ենք դիմոնստրացիա էկրանով նայev մտնել ասել 6662 6661 եւ 6660 3 երան գունի մենք ունենք նաev այս վերջերս հենց ֆիրմայի կողմից անցկացված սեմինար թե ինչպես ընտրել տոնային քսուկի տոները Այսինքն եթե դու ունես դեղնավուն маսկ որ գույնը ընտրես, եթե դու ունես կապտավուն маսկ որ գույնը ընտրես, հա, պրոֆեսիոնալ մարթիկ բացատրում են ու շատ-շատ բաներ այդպիսի նրբություններ ունենք, որ շատերը չգիտեն, որ ինչքան լուրջ գործունեություն ենք ցավալում։ Էսպես շատ շնորհակալ եմ աստղ ջան, մոտեցման <_ empty sales> համար ես ասեմ ձեզ որ ինքս հաշվել եմ հագիս լինում է առաջին 20000 ցախսի մեջ Ա, ամեն ինչ մտնում է այսինքն ատամի մածուկից սկսած շամպուն ձերքի գրեմ Ասենք հիմա season-ն այնպես մեր คัลโกտկաները իտալական արտակ արքեն։ Նույնիսկ տեսած կլինեք երևի մեր փորձարկումը, մեջը որ խնձոր էին դրել, դանակով կտրել ենք, คัลโกտկան ոչինչ չեր եղել, բայց խնձորը կտրվել էր։ Մի հատ คัลโกտկա, մի հատ ամանի ու երկու տեսակ լվացքի փոշի։ Ունիտազի մաքրող гелը, որը Պարտադիրա բոլորի համար, կարծում եմ բոլորը ունիտազ օգտագործում են։ Գլուխ լվանում են, հա, շամպուններ օգտագործում են, լողանում են։ Մի օր մեկ ասեց, ես, բանեմ, ես մենակ օճառով եմ լողանում։ Ես հիմա չեմ կարող օգտվել Fabergique-ից, ասում եմ իսկ աման լվանում եմ։ Ասում է, դե հալվանում եմ, այն 5 լիտրանոց City ամանի հեղուկները առնում եմ, դրանով համ գլուխ եմ լվանում, համ աման եմ լվանում, համ բոլերս եմ լվանում, բան։ Ասացիդե ի՞նչ ասեմ, կարող եք սկսել առանց գնումների, հետո ցանցը ստեղծեք, գումարը բাস্তակեք, որpիսի չմնাক այդ հույսին, հա, մենակոճառի աճար, օճարով լողանալու հույսին չմնাক, ինչ որ բան ձեր կյանքում ավելի շատա պետք փոխել, քան իմ կյանքում, օրինակ։ Ա ինքը տենցել չհասկացա։ Բայց ասեմ, ձեզ այդ ինգլիտանոյ ժամանի հեղուկներից հետո зерքերի վիճակը ահա որա, լինում, որտեվ ինքը քիմիա է ամբողջովին, խայտարակ ворակ ունի։ Ինչևէ։ Այսքան է այթերի համար։ Շատ շնորհակալ եմ, Մաստոփ ջան, որ խոսենք անընդհատ, կխոսենք, կլսածնենք։ Եսլեմ շնորհակալություն, Շնորհակալ եմ։ Դեմ այս եթերնél սպառենք, վсё։